Որպես անհետ կորած որոնվող 15-ամյա Մերի Գասպարյանը հայտնաբերվել է, հայտնում է Ներքին գործերի նախարարության ոստիկանությունից։ Փետրվարի 24-ին հաղորդվել էր 2010 թվականին ծնված Մերի Գասպարյանի անհետ կորելու մասին համայնքային ոստիկանության Մուշի բաժնի ծառայողների ձեռնարկած միջոցառումների արդյունքում Մերի Գասպարյանը Գյումրիի Ղրիմյան հայրիկի փողոցի հասցեներից մեկի մոտ հայտնաբերվել և հանձնվել է ծնողներին։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են նախաքննական մարմին։ ՀՀՆԳ ոստիկանության համայնքային ոստիկանության Մուշի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 2010 թվականին ծնված Մերի Գասպարյանը։ Փետրվարի 24-ին ՆԳ ոստիկանությունը հաղորդում է ներկայացվել, որ 15-ամյա աղջիկը փետրվարի 23-ին Գյումրու Անտառավան թաղամասի տնից դուրս է եկել և այլևս չի վերադարձել։ Նրա գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա բաժին կամ զանգահարել 102։ Ինչպես արդեն տեղեկացրել էինք, օրեր առաջ Զովունիում տեղի է ունեցել սարսափելի սպանություն, ավելի ուշ րոպեներ առաջ հայտնի դարձավ, որ սպանվել է դերասանուհի, օպերային երգչուհի Արսինե Նավասարդյանի որդին Ռուբենը։ Ներկայացնում ենք երիտասարդ և կյանքով լի տղայի լուսանկարները, որոնք հրապարակել է վերջինս ինստագրամյան հարթակում։ Ցավակցում ենք ընտանիքին այս սարսափելի կորստի առթիվ։ Հիշեցնենք, որ ավելի վաղ հայտնել էինք։ Փետրվարի 16-ին Զովունիում կրակոցներից սպանված Ռուբեն Գ-ն հայտնի դերասանուհի և օպերային երգչուհի Արսինե Նավասարդյանի որդին է։ Ինչպես հայտնել էինք, այդ օրը ժամը 23:50-ին մոտ Կոտայքի մարզի Զովունի բնակավայրում կրակոցներ էին հնչել։ Ռուբեն Գ-ին կրակել է Զովունի գյուղի բնակիչ 45-ամյա Արմեն Զ-ն, ով փորձել է փախուստի դիմել, սակայն կարճ ժամանակ անց Նաիրի ոստիկանության բաժնի ծառայողները նրան հայտնաբերել են Զովունի գյուղի 11-րդ փողոցի շենքերից մեկի հարակից տարածքում։ Նա ձերբակալվել է ծանր մարմնակավնասվածք պատճառելու անմիջականորեն ծագած հիմնավոր կասկածի հիմքով և տեղափոխվել Նաիրիի ոստիկանության բաժին, ապա ներկայացվել Նաիրի քննչական բաժին։ Հանցագործությունը նա կատարել է իր անվամբ հաշվառված Սայգա տեսակի որսորդական ակոսափող հրազենից։ Արմենիա բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում գիտակցության չգալով մահացել է Երևանի բնակիչ 31-ամյա Ռուբեն Գ-ն։ Նա ծանր հրազենային վնասվածքով տեղափոխվել էր բժշկական կենտրոն, որը ստացել էր փետրվարի 16-ին Զովունի գյուղի կրակոցների ժամանակ։ Ինչպես արդեն տեղեկացրել ենք, ողջ մամուլում արդեն 24 ժամ է տարածվում է 3 աջափնյակում տեղի ունեցած սարսափելի կրակոցների կադրերը։ Այս կրակոցների արդյունքում սպանվել է 45-ամյա Արսեն Վարդանյանը, ով ռեստորանային երգիչ է։ Արսեն Վարդանյանը ամեն օր ռեստորանային համալիրում հանդես էր գալիս իր երգերով և այդպիսով ուրախացնում հյուրերին։ Համացանցում տարածվում են Արսեն Վարդանյանի կադրերը, որտեղ երևում է, որ նա բավականին երիտասարդ, ինչպես նաև կյանքով լեցուն մարդ էր։ Լրագրող Լիա Սարգսյանը Facebook-յան դրեջում գրում է. «Աղմուկահարույց կրակոցներն ու սպանությունը եղել է կնոջ պատճառով»։ Նոր մանրամասներ։ Իշխանություն լրատվականի տեղեկություններով այսօր Երևանում տեղի ունեցած աղմուկահարույց կրակոցներն ու սպանությունը եղել է կնոջ պատճառով։ Կրակոցների կիզակետում աջափնյակում փողոցային կյանքով հայտնի Նարեկն է։ Ըստ մեզ հասած տեղեկությունների, նա փորձել է քայլեր անել միջադեպի մյուս կողմի տղաներից մեկին մտերիմ կնոջ նկատմամբ, ինչն էլ դարձել է լարվածության պատճառ։ Կենցաղային վեճը կարճ ժամանակում սրվել է և վերածվել հրաձգության, որի հետևանքով կա զոհ։ Սկզբում միմյանց դանակահարել են, հետո գործի են դրել ավտոմատներ։ Տեղեկություններ էին շրջանառվում, թե դեպքը կարող է կապ ունենալ Ֆազի ընտանիքի հետ, սակայն մեղբյուրները պնդում են, որ դա չի համապատասխանում իրականությանը։ Ֆազի եղբայրը Գրիգոր Գրիգորյանն այս պահին Հայաստանում չէ և որևէ առնչություն չունի տեղի ունեցածի հետ։ Հիշեցնենք, որ ավելի վաղ հայտնել էինք։ Այսօր փետրվարի 18-ին մարտաֆիլմ հիշեցնող կրակոցներ են հնչել Երևանում ժամը 16:00-ի սահմաններում Ներքին գործերի նախարարության ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչությունում և ՆԳ ոստիկանության համայնքային ոստիկանության գլխավոր վարչության Մաշտոցի բաժնում հերթական օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Աբելյան փողոցի 9 հասցեում կրակոցներ են հնչել և կան վիրավորներ։ Ինչպես դեպքի վայրից հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, դեպքի վայր է ժամանել ՆԳ ոստիկանության պետ, ՆԳ նախարարի տեղակալ ոստիկանության գեներալ-մայոր Կամո Ցուցուլյանը։ Տեղում պարզվել է, որ ստացված օպերատիվ տեղեկությունը հավաստի է։
Իսկ ոստիկանության աշխատակիցները պարզել են, որ նշված վայրից հրացանային վնասվածքներով 10 քաղաքացի տեղափոխվել են Երևանի տարբեր հիվանդանոցներ։ Դեպքի փաստով քննչական բաժնում մի խումբ անձանց նկատմամբ սպանության փորձի հատկանիշներով եւ ապօրինի զենք պահելու, կրելու, օգտագործելու հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։ Դեպքի վայրում հայտնաբերվել է ինքնաձիգով ատրճանակից կրակված մի քանի պարկուճ առննման դանակ Lexus, որի վրա առկա են կրակոցի հետքեր։ Այս պահին քրեական եւ համայնքային ոստիկանները պարզում են վիրավորների եւ Lexus-ի սեփականատիրոջ ինքնությունը։ Փետրվարի 14-ին Շամշյանքում է զանգահարել օրեր առաջ Արմավիրի մարզի գյուղերից մեկում իրենց խոսքով առևանգված 15-ամյա աղջկա հարազատներից մեկը։ Նա փոխանցել է աղջկա ծնողների կոչը ուղղված առևանգուղին եւ իրավապահ մարմիններին։ Հարազատի խոսքով դեպքը տեղի է ունեցել փետրվարի 11-ին, երբ անչափահաս աղջիկը դպրոցից տուն վերադառնալիս ենթադրաբար առևանգվել է եւ տեղափոխվել անհայտ ուղղությամբ։ Ըստ ընտանիքի անդամների, ծնողները որևէ հստակ տեղեկություն չունեն աղջկա գտնվելու վայրի կամ առևանգման նպատակի վերաբերյալ եւ արդեն մի քանի օր շարունակ անհանգիստ վիճակում են։ Ծնողները դիմել են ոստիկանություն եւ իրավապահ մարմիններից տեղեկացրել են, որ գործը գտնվում է ընթացքի մեջ։ Ծնողները որևէ պարագայում չեն ցանկանում բանակցել կամ որևէ համաձայնության գալ առևանգուղի հետ։ Նրանց միակ ցանկությունն է հնարավորինս արագ գտնել իրենց դստերն ու ապահով վերադարձնել տուն, փոխանցել է զրուցակիցը։ Նրա խոսքով ընտանիքի տեղեկություններ ունի, որ աղջկան հնարավոր է առևանգել է գյուղերից մեկի բնակիչը, սակայն աղջկա գտնվելու հստակ վայրը հայտնի չէ։ Աղջկա հարազատները հույս են հայտնում, որ ՀՀ իրավապահ մարմինները, մասնավորապես ՆԳՆ ոստիկանության, համայնքային ոստիկանության գլխավոր վարչության Արմավիրի բաժինը կուժեղացնեն որոնողական աշխատանքները եւ հնարավորինս կարճ ժամանակում կհայտնաբերեն անչափահասի գտնվելու վայրը, ապահովելով նրա անվտանգ վերադարձը ընտանիք։ Դեպքի առթիվ ընտանիքը շարունակում է համագործակցել իրավապահ մարմինների հետ եւ սպասում է գործի արագ բացահայտմանը։ Փետրվարի 11-ին ժամը 12:50-ի սահմաններում Սպիտակ բժշկական կենտրոն է տեղափոխվել Լոռու մարզի բնակիչ 13-ամյա մի տղա։ Ինչպես հայտնում է Գագիկ Շամշյանը, բժիշկները ոստիկաններին հայտնել են, որ երեխան իրենց մոտ է տեղափոխվել ծեծված եւ գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում ու ի վիճակի չէ կատարվածի մասին բացատրություն տալու։ Երեխային ռեանիմոբիլով տեղափոխում են Երևանի մասնագիտացված հիվանդանոցներից մեկը։ Ֆոտոլրագրողի տեղեկություններով երեխան 13-ամյա Ալիկ Հն է, ով սովորում է Լոռու մարզի այն դպրոցում, որտեղ նա դաժան ծեծի է ենթարկվել, եւ այս դպրոցից էլ նրան այդ վիճակում տեղափոխել են հիվանդանոց։ Ուսին ողբերգական դեպք է տեղի ունեցել Երևանում ժամը 21:45-ի սահմաններում ՀՀ ներքին գործերի նախարարության ոստիկանության համայնքային ոստիկանության գլխավոր վարչության Մաշտոցի բաժնում օպերատիվ տեղեկություն է ստացվել, որ շտապօգնության 26 խումբը կրծքավանդակի շրջանում ցավ կանչով մոտեցել է Նորաշեն թաղամասի տներից մեկը, որտեղ մինչ շտապօգնության խմբի հասնելը հանկարծամահ է եղել 29-ամյա Գագիկ Ղ-ն։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, մեկնել է ոստիկանության Մաշտոցի բաժնի օպերատիվ խումբը ավագ համայնքային ոստիկանի գլխավորությամբ։ Ահազանգով ժամանել են նաև ՀՀ քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության Աջափնյակ եւ Դավիթաշեն վարչական շրջանների քննչական բաժնի խումբը օրվա պատասխանատու հերթապահ քննիչի գլխավորությամբ արտաքին զննությամբ դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Քննիչի հանձնարարականով նշանակվել է դիակի դատաբժշկական փորձաքննություն։ Դեպքի փաստով քննչական բաժնում սպանություն, հանկարծամահություն հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Գագիկ Շամշյանի տեղեկություններով Գագիկ Ղ-ն աշխատում էր Հայաստանում հայտնի ՍՊ-ներից մեկում որպես սպասարկման մասնագետ։